Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, շատ շնորհակալ եմ, որ միասին ենք եւ շատ ուրախ եմ, որ կրկին մեզ հետ եք։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել կերակրատեսակներ, որոնք մեր կարծիքով կշարժեն ձեր հետաքրքրությունը։ Այսօր ես հյուր ունեմ, իմ հյուրն է Հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության անդամ, Իբիցա ռեստորանային համալիրի ավագ խոհարար, մեր լավ բարեկամ Սպարտակ Նազարյանը։ Ողջույն Սպարտակ։ Ողջույն Սերգեյ։ Ինչպե՞ս ես եղբայր։ Շատ լավ, շատ լավ։ Տրամադրությունը տեսնում եմ բարձր է։ Բարձր է։ Ուրախ եմ, որ կրկին միասին ենք եւ ուզում եմ հարցնել, թե ինչ ենք պատրաստելու։ Իհարկե տեսնում եմ այստեղ շատ տարօրինակ ծովամթերք, այո։ Պատրաստելու ենք մի ոչ շատ սովորական կերակուր, որը ճաշակում են ավելի շատ Իսպանիայում, Իտալիայում, Ֆրանսիայում, Պորտուգալիայում։ Շատ ընդունված ավանդական կերակուր, որ կոչվում է պայլա։ Իր մեջ ինչ ասել է պայլա, ինչ բառը ինչ որ բան հուշում է։ Բառը ինչ որ բան չի հուշում, բայց ինչպես մեր մոտ ընդունված է ավանդական հարիսան, այո, նրանց մոտ էլ ընդունված է պայլան, պատրաստում են մեծ միջոցառումների ժամանակ, կլինի ամանորին, շատ համեղ, շատ համեղ։ տոնական կերակուր է իրենցնալ։ Այո, Պայլա։ պայլա։ Իրենց հարիսան։ Իր մեջ ներառում է, կարող եմ ասել, բաղադրիչները թվարկել, կալմար, կաղամար, մանր ծովախեցգետին, նաև միդիա, մուլ են ասում ֆրանսերեն, հավի կրծքամիս կլինի, թե ազդր կլինի ինչ-որ հավի միս, այո, նաև իր մեջ ներառում է, մենք մի քիչ փոխել ենք, որսորդական եվշիկը պիտի կլոր կտրատենք, իրենք ասում են շողիզո, ունեն նույնի ֆրանսիական տարբերակը, այո։ Ամեն ինչ վերցնում են մեզանից, ամեն ինչ ֆրանսիացին։ Այո, բրինձ, կանաչ ոլոր, սխտոր եւ գունավոր բիբարներ պիտի օգտագործենք, շատ գեղեցիկ, շատ համեղ կերակուր է, նաեւ մի փոքր շաֆրան, մոռացա ասեմ, որպես համեմում։ Բրինձը ինչ պիտի անենք։ Բրինձը ինքը փլավի տեսքով է, խառնած բոլոր բաղադրիչների հետ։ Շատ լավ։ Ինչից սկսենք եւ ինչով կարող եմ օգտակար լինել։ Կխնդրեմ, որպեսզի ձողիկներով կտրատես դու Սետրակ ջան, բիբարները 3 գույնից էլ կտրատես։ Ես այստեղ պիտի տապակեմ բոլոր այս ծովամթերքները, բայց ցանկալի է ծովամթերքը տապակել բիբարի տապակելուց հետո, որպեսզի միասին բիբարի բուսայուղի, չէ, կանենք բիբարները, որից հետո կանենք ծովամթերքը։ Ես կլցնեմ տապակի մեջ բուսայուղը։ Ես կկտրատեմ մեր որսորդական եվշիկը։ Կխնդրեի մի փոքր էլ կանաչ գույնից կտրատես, Սետրակ ջան, հա։ Այս ընթացքում կարող ենք մաքրել մեր ծովամթերքը։ Դե պիտի ասեմ, որ շատ օգտագործում են ծովամթերք, ձկնեղեն, եվրոպացիները շատ սիրում են։ Սիրում են համեղ սնվել, բայց չկա այն համը իրենց արդեն բանջարը ինչ որ խոսում էի ես անցյալ հաղորդումների ընթացքում, որ չունեն իրանք այն համը, բանջարեղենները այնուամենայնիվ այնպիսին չեն, ինչպիսին Հայաստանում է։ Այո, պիտի լինի արդեն ուտելիքը, բանջարեղենը, բաղադրիչները պիտի լինեն արդեն լավը։ Դե դրա համար արդեն պատրաստ է, կխնդրեմ, որ դու տեղափոխես ափսեի մեջ։ Պղպեղների այդ բույրի մեջ պիտի այդ բուսայուղի այդ անուշ հոտի մեջ պիտի տապակենք նաև ծովամթերքը, այո։ Թող ծովամթերքը վերցնեն գան Հայաստան, մնացած մթերքները մենք ապահովենք։ Այո։ Այո։ Կպատրաստեն, մենք կպատրաստենք, կուտեն, մի քիչ փող կծախսեն, չէ՞։ Իդեպ իրենց մոտ մանր ծովախեցգետինը նաև անում են պատրաստում են գլուխներով եւ առանց մաքրելու։
այսինքն կերակուրը պատրաստում են այդ ձևով։ Ես ինչպես հասկացա, մաքրության նկատմամբ այդքան հավես չունեն, հա։ Հավես չունեն, այո։ Շտապում են օրինակի համար, եթե մենք այստեղ շատ բծախնդիր է մեր հայ հասարակությունը հավառնելու դեպքում պիտի նայես, որպեսզի կաշին չլինի գույնը սևացած եւ չլինի մազոտ, այո։ իսկ այնտեղ նախ կաշին չեն ուտում եւ ուշադրություն չեն դարձնում այդտեղ։ Շատ ավելի քիչ բծախնդիր են, էլի։ Այժմ պիտի տեղադրենք մեր տապակի մեջ մանր ծովախեցգետինը, կալմարը, կաղամարը, և հավի միսը միառժամանակ։ Առաջին անգամ, երբ որ ես Ֆրանսիայում տեսա այս ուտելիքը, շատ ճիշտ որ ասեմ, վանեց ինձ, որովհետև մտածեցի ինչպես կարելի է հավի միսը, ձկնեղենը խառնել իրար, բայց անցավ մի որոշ ժամանակ, ճաշակեցի և զգացի, որ չէ, իսկապես արժի ուտել։ Պայլա, յաուլա։ Պայլա։ Ամեն ինչ միասին։ Այո, այստեղ հիմա նաև մենք կհանենք այս պատրաստի, կիսապատրաստի զանգվածը, կխնդրեմ, որ մի քիչ սոխ կտրատես, Սեդրակ ջան, կիսալուսնաձև, նաև սխտորը կխնդրեմ, որ կտրատես, մի 2 պճեղ սխտոր, Մանր։ հա, շատ լավ է, ես պիտի առաջինը սխտորը անեմ, շատ լավ է, Համերը չեզոքացնելու համար։ այո, շատ սխտոր են օգտագործում իմիջայլոց եվրոպացիները, ֆրանսիացիները, իտալացիները, շատ սիրում են սխտոր, սխտորի բույրը, սխտորը տարբեր պանիրների մեջ, տարբեր նախուտեստների մեջ, շատ սիրում են։ Տապակվեց, հիմա ինչ պիտի անենք։ Հիմա պիտի ավելացնենք ջուրը, սովորական ջուր, հասարակ։ Հայկական ջուրը երբեք սովորական չի լինում։ Այո։ Հայոց ջուրը։ Այդ Եվրոպաներում կարող ես ասել հասել սովորական ջուր։ Նաև պիտի ավելացնենք հիմա մի փոքր շաֆրան։ Բայց նաև ես նկատեցի, որ որևէ համեմունք ոչինչ։ Դեռ ոչինչ, շաֆրան մի փոքր աղ կանենք, որից հետո կավելացնենք բրինձը։ Բրինձը այդպես պիտի է։ Այո, մի քիչ եփելուց հետո կավելացնենք նաև կանաչ ոլորը։ Գիտես, այս կերակրատեսակի հայկական տարբերակն արդեն իմ մտքի մեջ արդեն ծագեց, ունեցավ իր այո դրսևորումները։ Ավելացնեմ նաև խոշոր աղ։ Իդեպ խոհանոցում ես շատ օգտագործում եմ ավելի շատ խոշոր աղ։ Ես նկատում եմ, որ նկատեցի, որ մի անգամ մանր վերցրեցիր, ես զարմացա։ Այո, զարմացա։ Տաք կերակուրներ պատրաստելուց շատ նախընտրում եմ խոշոր աղը, որովհետև, չգիտեմ, ուրիշ է։ Արդեն մեր բրինձը սկսեց եփվել։ Ես կարծում եմ, որ մի 5-ից 8 րոպե պիտի եփվի։ 5-ից 8 րոպե պիտի եփվի, որից հետո կավելացնենք նաև մեր կանաչ ոլորը։ Կանաչ ոլորը։ Իսկ կանաչ ոլորը, եթե հենց ուղղակի այդ կոնսերվացված չի լինի, այն թարմ կաթի ոլորը։ Ավելի լավ։ Մենք դրանով կպատրաստենք։ Ավելի լավ, այո։ Նաև կան պատրաստողներ, որ չեն սիրում կանաչ ոլորը, պատրաստում են լոբով, կանաչ լոբի են ավելացնում։ Վերջացավ 5-8 րոպե հետո կհանդիպենք, հարգելի հեռուստադիտողներ, եւ պայլան կվայելենք։ Կարծես թե բրինձը կիսաեպ եղավ արդեն, Սեդրակ ջան։
Եվ կարող ենք նաև ավելացնել կանաչ ոլորը։ Ահա, բրինձի կիսայებ լինելուց հետո։ Կիսայებ լինելուց հետո նորից ես պիտի ասեմ, որ դոգմաներ չկան, կոնկրետ օրինակ ես զգացի, որ ոլորը մի քիչ շատ էր, արդեն աչքի չափով։ Ոլորի փոխարեն կարող ենք լոբի ավելացնել, արդեն ասել ես։ Այո, մենք հայկական տարբերակով լոբի ենք ավելացնելու։ Այո։ Եվ ես այստեղ արդեն հասկացա, թե այդ եվրոպական երկրներում ինչու են շատ լավ ֆուտբոլ խաղում։ Այդ պայլա են շատ տաշակում։ Իմիջ այլոց պիտի ասեմ, որ կերակուր պատրաստելու շատ կարևոր է իմանալ, որ բաղադրիչը ինչի համար է լավ օրգանիզմին, այսինքն խոհարարը պիտի չլինի զարգացվածությունը միակողմանի, պիտի լինի բազմակողմանի, որպեսզի իմանա բրինձի օգտակարությունը, բանջարեղենի օգտակարությունը, այսինքն այդ ռոբոտացված բանից վերջը դուրս գա, մեխանիկորեն չկատարի այն ինչ որ գրված է, այլ մտածի մտքով պատրաստի։ Եվ հետաքրքրվի, փնտրի, գտնի, օրինակ ես գիտեմ, որ բրինձը շատ լավ է մազերի աճի համար։ Այսինքն դա արդեն մի ինֆորմացիա է, որը որ հետաքրքիր է, ես շատ բրինձ չեմ ճաշակում, երևի դրանից է, որ մազերս էլ շատ չի։ Այո, բրինձը շատ օգտակար է մազերի աճի համար։ Պայլան արդեն պատրաստ է։ Պայլան, այո, արդեն պատրաստ է։ Շատ կարևոր է, մի բան եմ ուզում նշել, որ կարևոր է մատուցումը, սննդի մատուցումը, ցանկացած սննդի մատուցումը։ Կոնկրետ այս դեպքում ինչ պիտի անենք։ Պիտի գեղեցիկ ձևավորենք, այսինքն մի կողմում դնում ենք հավի միսը, նաև պիտի գեղեցիկ դնենք, որպեսզի երևա բոլոր մեր այս ծովամթերքները, կալամարը, այսպես, խեցգետինը, կաղամարը, փլավը ավելի շուտ կլցնենք մեջտեղում, կենտրոնում, այսպես, գույներն էլ կարծես արդեն շատ ախորժալի են և մանր ծովախեցգետինը, միջաները, հետաքրքիր է, այսպես, կարծես թե ամեն ինչ պատրաստ է, այսպես, ահա։ Կերակուրը եվրոպական է, ինչպես նշեց մեր Սպարտակը, շատ օգտագործում են Իտալիայում, Իսպանիայում, Պորտուգալիայում, մենք մի պահ պատկերացրինք Պորտուգալիայում, այ որ լինեինք Պորտուգալիայում, գոնե մի անգամ կհարցնեինք Ռոնալդոին։ Հարգելիս, ինչու մերժեցիր մեր այն երիտասարդին, ով այդ հենասայլակով մոտեցավ եւ ստորագրություն չտվեցիր։ Կհարցնեի ես։ Լավ, ներկայացրու կերակրատեսակը, խնդրեմ։ Արդեն պատրաստ է կերակրատեսակը, մատուցում ենք այս տեսքով։ Եվ ցանկությունները մեր հեռուստադիտողներին։ Ցանկություններս ամենալավ ցանկություններս մեր բոլոր հեռուստադիտողներին քաջառողջություն, համբերություն, որ վաղվա օրը ավելի լավ է լինելու։ Այո, լավ տեսլականով։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, ձեր անունից եւս մեկ անգամ պիտի շնորհակալություն հայտնեմ մեր Սպարտակին, ցանկանանք, որ ինքն էլ երբեք չկորցնի իր լավատեսությունը եւ նույնը ցանկանում եմ ձեզ միշտ հուսանք, որ վաղը լինելու է ավելի լավը։ Կերակրատեսակը, ինչպես հուշեց Սպարտակը, հարկավոր է մատուցել 65-ից 70 աստիճան ջերմությամբ, ջերմաստիճանով եւ հետը անսահմանափակ, սպիտակ, անապակ հայկական գինի։ Այսքանն էր այսօրվա համար, հարգելի հեռուստադիտողներ, եւ ինչպես միշտ, ուզում եմ, որ լինենք առողջ ու երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք։ Եվս մի քիչ եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ցտեսություն բարեկամներ։ Պայլա միդիա 70 գրամ, կալմար 50 գրամ, մանր ծովախեցգետին 50 գրամ, հավի կրծքամիս 100 գրամ, երշիկ 30 գրամ, բրինձ 50 գրամ, կանաչ ոլոր 50 գրամ, տագդեղ 70 գրամ, սոխ 50 գրամ, սխտոր 2 պճեղ, ջուր, շաֆրան, աղ, սև պղպեղ։ Բարի ախորժակ։